Хай фаната некая цнуга. Ես կարամ ասեմ մի բան, մարդիկ փոխվում են, բայց հետո գումելի ոչ մի բան, ներսում իրենց ոչ մի փոփոխություն չկա, մարդկանց սամբելա տեսել ես աշխարհից գետա, ու այդ թուրմա, ամեն վախտ, ամեն օր, ես տնում եմ լիքը մարդկանց իրարից չտարբերվող, ես օգնել եմ, այդ ամեն ինչից, որտեղից վախուց կուշտ եմ ձեւի մարդկանցից, որոնց ես անվանում եմ, Xerox, copy, paste, zombi, baran, zavatskoy, կամ էլ գեղձի, ոնց դուք ուզում եք, ոնց ես հարմարա, դուք վիրավորվում եք, իսկ իմ համար մեկ արդ ես պարվել եք դուք իմ համար, դուք ապրում եք զուտ ուտելու, բամբասելու համար, ես զզվում եմ ձեր նմաններից, կիլոմետրով, աբիշնիկի ու նախանցի հոտա փչում ձեր վրից, նույն բանը այսօր ու նույն բանը վաղը, դուք անում եք ամեն ինչ, ինչը միապաղաղը, ինչը որ համեստա, դաժետը չեք ճոգում եք բարի իմաստը, էդի փաստա, հավայի ժեստա, որ հարևանները չասեն հանկարծ էսի էնա, էնի էսա, հանկարծ ոչ մեկ աշխի չընգնի, հանկարծ ինչ-որ մեկը մի նոր բան չանի, պրոստը դուք հոգնել եք ինքներդ ձեզնից, դուք ամենուր փախտում եք ու փտում եք ներսից, ոչ մենակ դուք եք փտում, այդ ձեր դառը դեմքերով կողքիներին եք փտզվում, ու տեն շանակվում է տարիներով, տարածվում է այս հիվանդությունը ժառանգներով, ես չկամ, այդ շարքի մեջ, այդ շարքի ձեզ հելել եմ, ու կարամ ասեմ հստակ, ես ամեն ինչից ես օգնել եմ, ես օգնել եմ ամեն ինչից, ամեն ինչ ինձ անում ահորից, սա ես օգնած դեմքերից, իրանց օգնած մտքերից, ես օգնել եմ ամեն ինչից, ամեն ինչ ինձ անում ահորից, սա ես օգնած դեմքերից, իրանց օգնած մտքերից, ես օգնել եմ Արդեն ֆակտի ներվերին հասելա, հերիք չի փող չկա ես մանուխներով շուկայում, մի բանը չեղասեղա սրանք իրար կոգորդ են կրծում, ես մեկը սիրունա, էն մեկը գեշա, ես մեկը գորոզա, բայց էն մեկը համեստա, ես մի երկը լավնա, բայց էն մի երկը վատնա, հարակ մելնխտոր գլուխս գմպած արդեն հերիքա, իրար ու տեկ կարա, մեկը ձեր երկերը սաղ իրար նման են սաղ, նույնա, նույն են ձեր բարերը, նույն են առանջները, նույն են դաժը ձեր նկարած սաղ կլիպերը, հոգնել եմ ձեր թաղման բյուրոյի դեմքերից, հոգնել եմ ես Յանի գլամուրնի պատիներից, որ սաղատ հավակվում եք իրար գլխի, ու սկսում եք իրար պել ու լպստել խի, խի եմ ես տենում էտ ամենը, որ սկսում ամեն անգամ իմ սիրտը խառնել էտ խիա, որ ամեն անտաղանդի հետ, իրա պարտնը համարում իրա ճտին բերի գծի շո բիզնես, խի արա պետչի, չենք ուզում տեղ չկա էլ ֆուլա, ինչ ունենք հերիքա մեզ, պետք են տաղանդներ, իս տաղանդների ճակատագիրի վրա գրացա ես փող չունել, բայց դե իմ ռեխ չի վապշե, ես իմ կյանքի գործը կանեմ մինչև է, մինչև որ հլը ներվերը չի պրծե, ես 8 տարի ճղեմ մի հետքան էլ երեպի կծգեմ, արխային բան չմնացել ժամանակ չկա, ես կետամ անպայման դուք ինձ էլ չեք տենա, ինձ պետք ես բարդակը, ես հելնում եմ ոնց կասը պարու սևակը, ես օգնել եմ ամեն ինչից, ամեն ինչ ինձ անում ահորից, սա ես օգնած դեմքերից, իրանց օգնած մտքերից, ես օգնել եմ ամեն ինչից, ամեն ինչ ինձ անում ահորից, սա ես օգնած դեմքերից, իրանց օգնած մտքերից, Ay, sámen, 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 ay, sámen